Ախ վերս ինձ անարում է շամի ես զանգտվել, հեսա շորերս փոխվում եմ, բասինը ջուրս են։ Ահ, պատրաստերի որգած նողանանք։ Ինչ, չէ, նորտարում ստեղ չեմ, ախպեր, չէ, մորացանք, ախպեր, Հայաստանում չեմ, Զիգբուրգ եմ, Զիգբուրգ, սմ Զիգբուրգ, արա Զիգբուրգ ինչ կապ ունի Քյոմսիբուրգի հետ, արա Քուչանի մերն Զիգբուրգ, Գերմանիայա, չո, հասկացա՞ն, ախպեր, խաշատը չես փոխել էլի, 10 անգամ ասես, հետո վրաս հասկանում ես, ես Քուչանի մերն եմ, չէ, ապեր ասեմ, չէ, չեմ կարա, ախպեր ասեմ, չէ, մորս եմ նոր տարին, նոր տարուց հետո զանգտուք պայմանավորվենք, արա ասեմ, չեմ կարա, ստի չեմ, իա, արա հո երկու կես չեմ լինել, արա, հետարքին տղա ես ասեմ, Զիգբուրգ եմ, ասում է, արի տարիքներով գնանք աղբերան, արա մա, մարդ վատանա էլ, արա ասեմ ձերին, լավ շեղվեցինք, իմ Գերմանիայում ապրող Անուշ հայրենակիցներ, լսեցիք, չէ որ գալիս եմ Գերմանիա միասին նշենք նոր տարին։ Ես գիտեմ, որ նոր տարին դուք միշտ էլ այդտեղ շատ ճոխ եք մեշում։ Քանի որ այս տարի Լևոն Մուրադյանն է ձեր հետ, ուրեմն այս տարի պիտի նշենք նաև շախով շուխով, ու քանի որ Հայաստանում նաև իրավիճակ է փոխվել, այս շախով շուխովին ավելանալու է նաև ինչ, ապրեք դուխով, հայեր ջան, դուխով։ Լսում եք, Քայլարա, ձերքը, բռունցքարա, դուխով։ Ես ինքս քայլն արեցի, տեսակ, հիմնվա դուք ձեր քայլն անեք, քայլ արեք ու եկեք տոմսեր ամրագրեք, որովհետև տեղերը սահմանափակ են, ու քանի որ դուք ինքներդ ուզում եք Լևոն Մուրադյանին լայվ ըմբոշնել, եկեք միասին իրար վայելենք, եկեք կիսատ պրատ քայչանենք, ձեր ջանին մեռնեմ, հասնել մնում է անփոփոխ Զիգբուրգ, դեկտեմբերի 31-ին, Արիաննա Ֆեսզալ, ժամը ինձնից լավ գիտեք, այդքան բա, վսյո, վսյո, ախպեր ասնե վսյո, չո արա, իյո,